Դնախ սա սովորական մայիսի 9-ը չէր։ Սա Շուշի ազատագրման այսօր 30-ամյա հոբելյանն էր։ Ցավոք սրտի այն որևէ ձևով պետական մակարդակով չնշվեց, ինչպես որ մի քանի ամիս առաջ որևէ կերպ չնշվեց հայկական բանակի կազմավորման 30-ամյակը։ Եվ ասում են, որ պետքա հետաձգվի բանակի նշումը։ Ես չեմ պատկերացնում, էլ ուրիշ որ օրը պետքա դա հետաձգվեր, եթե ոչ հենց այսօրը, Շուշի ազատագրման 30-ամյակի օրը։ Սա այսօրը նաև խորհրդավորա վատ իմաստով, որտեղ ուղիղ 4 տարի առաջ, մայիսի 8-ին Նիկոլ Փաշինյան ընտրվեց վարչապետ և գնաց մայիսի 9-ին Ստեփանակերտ մասնակցելու երրատոնի միջոցառումներին Ստեփանակերտում։ Եվ ընդամենը 4 տարի հետո նա երկիրը ղեկավարել է այնպես և մեզ դրել է այն վիճակում, որ ինքը վախենում է գնալ Ստեփանակերտ 4 տարի անց։ Այսինքն, մինչև 4 տարի առաջ իրեն հնարավորություն էր տրված իշխանությունը ստանձնելուց հետո հարավոր, հաղթական գնալ Ստեփանակերտ, ազատ շրջել Ստեփանակերտի փողոցներով, մասնակցել հաղթարշավներին, տոնական միջոցառումներին, իսկ հիմա 4 տարի անց ինքը այդ գեղեցիկ տոնը մեզ համար սքի է վերածել, որովհետև այս տոնի գլխավոր իմաստը մեզ համար ոչ միայն հայրենական պատերազմում հաղթանակն էր, այլ նաև Շուշի ազատագրումը, որը որ սկիզբ դրեց արցախյան պատերազմում նոր հաղթական գործողությունների, նոր տարածքների ազատագրման, անվտանգության գոտու ստեղծմանը։ Եվ հիմա մենք այն ինչ ձեռքբերումները, որ ունեցել ենք, եւ այդ ազատագրված տարածքները, եւ ազատ Արցախը, եւ ազատագրված Շուշին, ամենը մի պատուհասի պատճառով հայտնվել է ճշտամու ձեռքին, եւ դրանով այդ գեղեցիկ տոնը սքի է վերածվել։ Եվ ես սրա հետ կապված մի կարևոր բան եմ այսօր անկեղծ ասած ճանապարհին քայլելով մտածում էի։ Շուշիի ազատագրման գործողությունը կոմանդոսը անվանակոչել էր հարսանիքը լեռներում։ Դրա խորհուրդը կայանում էր դրանում, որ Վազգեն Սարգսյանը դեռ ամուսնացած էր, եւ այդպես էլ չհասցրեց ցավոք, եւ ինքը խոստացել էր, որ երբ որ Շուշին ազատագրվի, ինքը դրանից հետո նոր կմտածի իր անձնական կյանքի մասին եւ ամուսանալու մասին։ Եվ դրա համար այդ օպերացիան անվանակոչվել էր Հարսանիքը լեռներում, որպես Վազգենի ամուսնության խորհուրդ, որը սկսում են Շուշիի բարձունքի, Շուշիի լեռներից։ Եվ իմ անցել է ժամանակ, Հայաստանի հիմիկվա պաշտպանության նախարարը Հարսանիքը անում Փարավոն ռեստորանում, այն ժամանակ, երբ որ Շուշին անկում է ապրել, այն ժամանակ, երբ որ մեր բանակի զինվորների աճյունները, մասունքները դեռևս մնում են ռազմիդաշտերում եւ անտառներում, իսկ մյուսները դիահերձարանների հատակներին կամ սառնարաններում։ Եվ ես ուզում եմ իմանալ, եթե կա մեր հասարակության մեջ մի մարդ, որ պատրաստ է հանդուրժել այս դժողքը եւ մեր երկիրը դժողքի վերածած մարդկանց, ապա ես չեմ ուզում հավատալ, որ նման մարդ կա մեր հասարակության մեջ։ Իսկ եթե չկա նման մարդ, ապա բոլորի տեղը մի հրապարակ է։ Լինի դա Ֆրանսիայի հրապարակ, լինի դա Հանրապետության հրապարակ, Ազատության հրապարակ, ուղղակի փողոց դուրս գալ ցույց տալու մեր անհամաձայնությունը այս ամենին, ես այս դժողքը մեր երկիր վերած մարդկանց։